Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նախորդ տարի մենք հաստատեցինք մշակույթի պահպանման, զարգացման և հանրարճակման ռազմավարությունը և նաև կառավարության ծրագրով ամրագրված է, որ մենք պետք է իրականացնենք մշակութային զբոսաշրջության զարգացման ուղղված ծրագրեր, որոնք իհարկե ենթադրում են աշխատանք նաև բուն մշակույթի ոլորտում։ Եվ մասնավորապես կարևորելով զբոսաշրջության դերը մեր երկրի տնտեսական զարգացման գործում, մշակութային զբոսաշրջության կայուն զարգացման ու զբոսաշրջային արդյունքի որակի շարունակական ապահովման համար ստեղծում և զարգացվում են ոլորտը սպասարկող նոր ենթակառուցվածքներ, որոնք էլ հանդիսանում են նաև նոր ուղղությունների ձևավորման հիմք։ Հայաստանը հանդիսանալով մշակութային ժառանգության տեսանկյունից և զբոսաշրջային ներուժի տեսանկյունից բավականին մեծ պոտենցիալ ունեցող պետություն, շարունակում է պատմական, գիտական, գեղարվեստական, ազգագրական արժեքներ կայացնող և զբոսաշրջային գրավչություն ունեցող հուշարձանների տածքները դարձնել պատմամշակութային արգելոցներ։ Արգելոցների ստեղծումը նպատակ ունի ոչ միայն զբոսաշրջիկների համար հարմարավետ միջավայր ստեղծել, այլև հնարավորություն տալ իրականացնել կրթական, գիտատեղեկատվական, մշակութային գործունեություն։ Այս նախագծով առաջարկվում է ստեղծել Երերույք, Հին Խնձորեսկ, Բերդգունք ամրոց և Նորատուսի խաչքարեր պատմամշակութային արգելոցները։ Ներկայումս այս հուշարձանների տարածքում բացակայում են անհրաժեշտ ենթակառուցվածքները և շատերը չեն այցելում այդ վայր, նաև օրինակ պարզապես այդ մասին որևէ ինֆորմացիա չունենալու պատճառով։ Արգելոցների ստեղծմամբ հնարավորություն կլինի ստեղծել ենթակառուցվածքներ, բարեկարգել տարածքները, տեղադրել տոմսային տնտեսություն, որը լրացուցիչ հարկային եկամուտներ կապահովի պետական բյուջեի համար, տարածքում կգործի արդեն մշտական նաև պահակակետ և կունենանք նաև անվտանգության ապահովման համակարգ, կանցկացվի լուսավորություն, կգործեն նաև էքսկուրսավարի և գիտաշխատողի ծառայություններ բովանդակային միջավայրն ապահովելու համար, ինչպես նաև արգելոցների ստեղծման արդյունքում տվյալ շրջակա բնակավայրերի բնակիչները կստանան նաև տնտեսական գործունեության նոր միջավայրեր, իրացնելու նաև իրենց արտադրանքը, մասնակցելու նաև այդ արգելոցների շրջանակներում զբոսաշրջային ուղիների կազմակերպմանը։ Եվ սա նաև հնարավորություն է ընձեռում ավելյալ հանրահռչակման աշխատանքներ իրականացնել, մեծացնելով մեր հանրության իրազեկվածությունը այս վայրերի վերաբերյալ։ Արգելոցների ստեղծումը, ինչը կարևոր է, չի հանգեցնում կառավարության համար լրացուցիչ ֆինանսական պարտավորության։ Դրա հետագա պահպանումն ու շահագործումը իրականացվելու է պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանություն ծառայություն ՊՕԱԿ-ի արտաբյուջետային միջոցների հաշվին, մասնապես արգելոցների ստեղծումից և տոմսային տնտեսության գործարկումից հետո հենց այդ տոմսերի վաճառքից ստացած եկամտներով էլ իրականացվելու է դրանց հետագա պահպանությունն ու զարգացումը։ Նշեմ նաև, որ սա կառավարության շարունակական քաղաքականությունն է, 2018 թվականից առ այսօր մենք ստեղծել 6 նոր պատմամշակութային արգելոց՝ Վջնի ամրոցը, Սմբատաբերդը, Դաշտադեմ ամրոցը, Մայրաքաղաք Դվին, Աղց, Արտաշատ Մայրաքաղաք, և սա շարունակական նաև հետագա ընթացք է ունենալու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, Հայաստան Հանրապետությունում կամ բազմաթիվ պատմամշակութային հուշարձաններ, և սա շատ կարևոր է, և դա մեր պատմական ժառանգության, մեր ինքնության կարևորագույն մասն է։ Սրան զուգահեռ մենք ունենք խնդիր, այդ պատմամշակութային հուշարձանների մի հսկայական մասը արդեն երկար ժամանակ, տարիներ, տասնյակ տարիներ, ոմանք որոշները նաև դարերով ավերման գործընթացի մեջ են։ Մենք խնդիր ունենք այդ պատմամշակութային հուշարձանները պահանել, առնվազն և վերականգնել։ Այստեղ հարց է ծագում, այո, պետական բյուջեի միջոցներից մենք այդ պատմամշակութային հուշարձաններին արդեն մենք կառավարության վերջին զեկույցի մասին ժամանակ խոսել ենք, որ աննախադեպ բյուջետային ֆինանսավորում ենք իրականացրել, բայց ես հարցի շուրջ քննարկելիս և էլի մեր մտածողության շերտերի հետ ենք մենք առնչվում, որովհետև տեսեք, մենք հուշարձանների մասին և ոչ միայն բնության հուշարձանների, պատմական հուշարձանների մասին խոսելիս, ասում ենք, որ դա ազգային արժեք է և ազգային պետական հարստություն է և արժեք է։ Եվ սա ճիշտ ենք ասում։ Մյուս կողմից հարցածակում, բա եթե դրանք պետական արժեք են, ինչու եկամուտ չեն բերում պետությանը։ Այսինքն, այս շատ կարևոր բան է։ Եվ հայեցակարգային մտածողության հայեցակարգային հարցը,
մենք մեր պատմական եւ պետական արժեքները պետքա եկամուտ բերեն առնվազն այնտեղ որտեղ կարող են դա անել պետությանը թե չպետքա բերեն իմ գնահատականն է եւ պետական ընկալում պետքա առնի որ այո պետքա բերեն եկամուտ եւ մենք այս որոշումներով երկու զուգահեռ հարց ենք լուծում երեք զուգահեռ հարց ենք լուծում առաջինը որ մենք այդ հուշարձանների պահպանման համար լրացուցիչ միջոցներ գեներացնելու հնարավորություն ունենանք։ Երկրորդը այդ հուշարձանները բերեն լրացուցիչ եկամուտներ եւ մենք ստեղծենք ենթակառուցվածք, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հաղորդակցվելու հնարավորություն ունենան այդ հուշարձանների հետ։ Որտեւ եթե դեպի այդ հուշարձան տանող ճանապարհ չկա, այդ հուշարձանի մասին ընդհանրապես չգիտեն։ Ես օրինակ պետք է խոստովանեմ եւ այդ խնդիրը ես դրել եմ մարզային այցերի ընթացքում, ես օրինակ լինում եմ պատմամշակութային վայրերում, որոնց մասին նույնիսկ չէի լսել։ Եվ սա շատ կարեւոր է։ Եվ ես ուզում եմ կիսվել նաեւ մի մտքի, այսինքն մեր խնդիրը պահպանել, զարգացնել հուշարձանը եւ ապահովել մարդկանց հաղորդակցությունը այդ հուշարձանի հետ, որի արդյունքում մենք հուշարձանները կպահպանենք հետագա սերունդների համար։ Եվ ես ուզում եմ կիսվել այսօր առավոտ տեղի ունեցած մի քննարկման մասին, որը այս դեպքի մասին է եւ նաեւ բազմաթիվ այլ դեպքերի մասին։ Այսինքն մենք ուզում ենք, որ դա մարդկանց համար հնարավորինս գրավիչ լինի, իհարկե առանց հուշարձանը բնությունը վնասելու մարդկանց հնարավորինս մեծ խոսքեր ապահովենք դեպի այդ ուղություններ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Այսօր առավոտ քննարկման ընթացքում մի հարց ծագեց։ Այս դեպքում ինչ ենք մենք անունը դնում արգելոց։ Այսինքն մարդկանց ասում ենք Ժորժ ջան, եկեք, համ էլ ասում ենք արգելոցը, հա, տեսեք։ Ինչն ենք արգելում մենք այդտեղ։ Ես իմ համոզմունքն է, որ այս լեզվամտածողության շերտերին մենք շատ ուշադրություն պետք է դարձնենք, եւ ես հնարական եմ տվել, որ մենք նաեւ լեզվի տեսության հետ աշխատենք, որ արգելոց բառը փոխարինենք ուրիշ բառով։ Ինչը չի նշանակում, օրինակ, եթե մի տեղի անունը զբոսայգի է, դա նշանակում է, որ մարդիկ կացինները ուսերին գալիս են այդ ծառերը կտրում, ուսերին դրած տանում են տուն։ Իմիջալով ձեզ ասեմ, Հայաստանում այսօր ամենաշատ ծառերը կտրվում են արգելոցներում։ Իրանց հետ բերելով բազմաթիվ քրեական գործել, որոնք տենց էլ ոչ մի արդյունքի չեն բերում։ Այսինքն մենք արդեն հոգեբանական, տերմինաբանական պատնեշ ենք ստեղծում, էլի այդ կոթողացման տրամաբանության մեջ, որ հա, տեսեք, ոչ մեկ չմոտենա, ոչ մեկ չկպնի, սա արգելոցը։ Մենք պետք է, եւ ես ամենևին երկրորդական հարց չեմ համարում, ամենևին։ Այն ինչը մարդկանց համար է, դա արգելոց, արգելափակոց կարանի, ասենք ենթադրենք լավ սահմանային շերտում, որտեղ մուտքը մենակ անձնագրերով կամ չգիտեմ ինչ-որ հատուկ վիճաներով։ Ես կարծում եմ, որ սա շատ կարևոր է։ Հիմա մենք արգելոց ենք ստեղծում, բայց պետք է փոխենք, դա արգելոց չի լինելու, դա ընդհակառակը մարդկանց գնալու տեղ է լինելու, եւ մենք ենթակառուցվածք ենք ստեղծում, որ մարդիկ գնան այնտեղ։ Իսկ եթե զուտ մարքեթինգային առումով հրավիրել արգելոց, այդ մի քիչ դիսոնանս է առաջանում, եւ ես կարծում եմ, այս դիսոնանսը պետք է լուծել։ Իսկ պրոցեսը իհարկե շատ ողջունելի է, մենք պետք է գնանք եւ այո, պետք է նաեւ այդտեղ մեր արժեքների նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է դրսևորվի։ Այո, այդտեղ պետք է եկամուտներ գեներացվեն, որոնք վերադառնան առաջին հերթին այդ հուշարձանների պահպանմանը եւ զարգացմանը, եւ իրենք, եթե մեր հուշարձանները այնքան եկամուտ կգեներացնեն, որ պետական բյուջեի այն միջոցները, որ մենք ծախսում ենք կամ նախատեսել ենք ծախսել, մենք այլ ուղղություններով հնարավորություն ունենանք ծախսել, դա շատ ավելի լավ։ Եթե չէ, բայց մյուս կողմից Հայաստանում այնքան հուշարձան կա, նրանց մի մասը ցավոք արդեն տենց ըստ էության ավերված վիճակում են, եւ
եւ շատ պետքա դրանց վրա աշխատել, որպեսզի ինչ որ վերականգնման հնարավորություն ստեղծվի, բայց այս պահին խոսքը պահպանության, հաղորդակցության, մարդկանց հետ հաղորդակցության մեջ դնելու մասինն է։ Իսկ տերմինի մասին Տիկին Անդրեասյան պայմանավորվել են, որ կմտածենք եւ մենք որ երբ որ ճիշտ բառը գտնենք, բոլոր որոշումներում փոփոխություններ կմցնենք եւ արգելոց բառը այլ բառով կփոխարինենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, այստեղ խոսքը պահպանման որոշակի կանոններ եւ ռեժիմի մասին է, առավելապես, որպեսզի նաեւ կարողանանք, ինչպես նշեցիք, հուշարձանների պահպանությունը պատշաճ իրականացնենք, բայց պիտի հատուկ ընդգծեմ, որ արգելոցի կարգավիճակը, օրինակ, արգելքչի տնտեսական գործունեությանը, օրինակ, ուղղակի որոշակի կանոններ է սահմանում դրա համար, որտեղ ակնհայտ է, որ պետք է հուշարձանի որևէ աղճատում տեղի չունենա։ Կուզեմ նաև հիշեցնել, որ մենք լրացուցիչ ենթակառուցվածքների զարգացման մի ծրագիր մեկնարկեցինք նախորդ տարեվերջին, որը մոդուլային կենտրոնների տեղադրումն է հուշարձան արգելոցների շրջակայքում, որոնք իրենցից ներկայացնում են տոմսի վաճառքի, փոքրիկ սրճարանի, հուշանվերների խանութի, սանհանգույցների, այդպիսի մի միջավայր ավելի ակտիական, որոնք կդարձնեն շատ ավելի հարմարավետ այցելությունների համար այս վայրերը։ Այս պահին բջի ամրոցի, Զորաց քարերի եւ Լոռու բերդի ուրեմն հուշարձանների շրջակայքում իրականացվում են աշխատանքները, նաեւ պլաններում է Արտաշատ մայրաքաղաքի շրջակայքում նման մոդուլային կենտրոնի տեղադրումը, եւ պիտի հիշեցնեմ նաեւ մեր մյուս բարեփոխումը, որը էլեկտրոնային տոմսային համակարգի ներդրումն է այս հաստատությունների համար։ Պետք է ասեմ, որ այս աշխատանքները ավարտին մոտենում են, արդեն իսկ համակարգը ծրագրային ստեղծված է եւ ընդ որում նաեւ գործարկված է։ Այս պահին մեր քաղաքացիները հնարավորություն ունեն այդ հարթակով օրինակ ձեռք բերել Անահիտից Մարիամ Մայրաստվածություն ցուցահանդեսի տոմսերը, որը նախատեսվում է սեպտեմբերի 21-ին, բայց նաև սա գործելու է արգելոցներ մուտքի համար, եւ այժմ արդեն ենթակառուցվածքների տեղադրման փուլում ենք այս էլեկտրոնային տոմսերը տեղում ուրեմն հնարավորություն տալու համար։ Սա ուղղակի որպես լրացուցիչ տեղեկատվություն կուզեի ներկայացնել, շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք Մանավաս։ Պարոն վարչապետ, դուք երեք ասպեկտ նշեցիք, կուզենայի եւս մեկը ավելացնել, ինչպես ճշմարտ նշեցիք, այդ հուշարձանները մեր ինքնության մաս են կազմում եւ ըստ էության ստացվում է, որ քանդված հուշարձաններն են մեր ինքնությունը ձևավորում, եւ կարծում եմ, որ դրանց վերականգնումը նաեւ այդ ինքնության զգացման վրա է մեծ ազդեցություն ունենում, եւ կարծում եմ նաեւ կապ ունի մեր նախորդ քննարկման հետ, որտեղ խոսում ենք ժանգոտ ցանկապատերից եւ այլն, եւ կարծում եմ, որ սա իրար փոխլրացնող գործընթացներ են։ Հա, իհարկե, համաձայն բանով ասեմ, բայց ցավոք մերեսվենք այն իրավիճակի հետ, որ ոչ բոլոր հուշարձաններն են վերականգնելի։ Չնայած այս վերջերս որտեղ ենք մենք քննարկում, որ Արտաշատում ենք քննարկում, որ տեխնոլոգիաներ կան, որ վերականգնումը ոչ թե իրական վերականգնում է, այլ նյութերով, թեթև նյութերով ուրվագծեր են վերականգնվում, որը շատ, որովհետև հուշարձաններ կան, որոնք արդեն այնքան ավերված են, որ վերականգնելու փորձը արդեն, չնայած դա մասնագիտական խոսակցություն է, բայց հենց Արտաշատում էլ մեր գործընկերները ցույց տվեցին հնարավոր ձևերը, որ ուրվագծային առանց կապիտալ ներդրումների, որը կվնասի, այդ հնարավոր է անել։